Հայաստանը ցկտում է նրան, որ ստանա աոտոմային զենք, որը հնարավորություն կտա Հայաստանի տարածաշրջանում Հայաստանի եւ Ադրբեջանի բանակները ունենալ ընդհանուր բալանս այդ բալանսը արդեն խախտված է 10 տարի կամ 20 տարի առաջվանից եւ երբ կար բանակների միջև էական մեծ տարբերություն հայաստանի ողքին իշխանությունները կամ նույն ինքը այսօր արցախը գravel ու հետ վերադարձնելու մասին հայտարարություններ անող Սերգեյ Սարկիսյանը ոչինչ չեր անում երբ ինքը գիտեր որ ադրբեջանի եւ հայկական բանակների միջև կա էականորեն լուրջ տարբերություն որը կարող է հետագայում դառնալ սпарնալիկ հայաստանի հանրապետության անվտանգությամբ իրենք չեն մտածել իսկ այսօր պետք է մտածել Ալիևը հայտարարեց հետևյալը որ եթե իրենք նկատեն որ Հայաստանում կա սպառնալիք ադրբեջանի համար ապա իրենք այդ սպառնալիքը կոչնչացնեն սրանով էլ նա կրկին սպառնում է Հայաստանի Այսօրի քանջը կարող է արժանանալ ԱՄՆ-ի Ֆրանսիայի օժանդակությանը։ Լրակիրի Մի զրուցակիցն է Հայկ Արրուցողական Կուսակցության նախագահ Անդրեաս Ղուկասյանը։ Պարոն Ղուկասյան, Արցախի ԱԺ խմբակցությունները հանդես էին գել ադրբեջանական օկուպացիայի մասին օրենքի նախագծով։ Այս հարցով ինչ սարգցումներ կարող են լինել ական հայտը, որ սա արդեն քաղաքական ակտ է, որով Արցախի խորհուրդը գնահատական է տալիս 44 օրյա պատերազմի արդյունքներին՝ ադրբեջանական ագրեսիային եւ դրա հետևանքներին։ Դա վկայում է, որ թեغه ունեցել դիրքորոշումների փոփոխություն, որով հետեւ այս մեկ տարվա ընթացքում մենք նոյեմբերի 9-ի հայտարարության տրամաբանության մեջ մտոչումներ էինք լսում։ Եվ նույն Դավիթ Բաբայանը մի քանի ամիս առաջ, որպես Արցախի անկախտելի տարածք, լղը իմ նու քարվաճառներ նշում։ Իսկ այսօր արդեն այլ բնութագիր է ներկայացված եւ ինքն դա այդպես է ներկայացնում այսինքն ակնհայտ է դիրքորոշման փոփոխությունը դե օկուպացիան ինչ պետք է ենթադրի դե օկուպացիա այսինքն զորքերի դուրսբերում ես որքան հասկացա խոսքը 1994 թվականի հրադադարի գծին վերադառնալու պահանջի մասին է ինչը համապատասխանում է ֆրանսիայի սենատի բանաձևում ներկայացված պահանջներին հայկական կողմը ընդհանրապես ինչ աշխատանք պետք է տանի այս ուղղությամբ մենք տեսնում ենք որ իշխանությունների կողմից пассивություն կա ավելին դե օկուպացիայի մասին հարցայինի պատասխան Նիկոլ Փաշինյան ան խոսեց ադրբեջանցի փախստականների իրավունքների մասին։ Լեռնային Ղարաբաղի նախկին ինքնավար մարզի տարածքի ամբողջականությունը վերականգնելու հարցում հայերի պահանջը կարող է արժանանալ ԱՄՆ-ու, Ֆրանսիայի օժանդակությանը։ Շահումյանի հարցում նույնպես հայկական դիրքն ունի բավարար հիմնավորումներ միջազգային իրավունքի տեսանկյունից։ Ինչ վերաբերում է Լաչինի շրջանին, ապա այն մասին, որ Հայաստանի ու Արցախի միջև պետք է գործություն ունենա կապ եւ գորցի հումանիտար միջանցք, ասվել է դեռ եւս 1992 թվականին։ Երբ նորեր մեկ տալ կում Միսկի գործընթացը։ Երբ 1992 թվականի Մարտին ԵԱՀԿ-ն որոշում կայացրեց Միսկի կոնֆերանս կուտարելու այն մասին, արդեն կար այդ պահանջը, որ պետք է նաև գործի Հայաստանն Արցախի հետ կապող հումանիտար միջանցքը։ Այսինքն, այդ մասով պահանջները համապատկվում են միջազգային նորմերի ու միջազգային հարուցան դիրքորոշումների հետ։ Ինչ վերաբերում է անվտանգության գոտու նկատմամբ ինքնիշխանություն հաստատելու հարցին, այստեղ խնդիրը իմ կարծիքով մի քիչ ավելի բարդ է, որովհետև հայկական կողմը 30 տարի անդդակում ոչ մի նախաձեռն չստեղծեց որովհետեւ վետի առարկա դարձնի այդ տարածքները դրան լուսման ճանապարհը ադրբեջանի տարածքից հայ փաստականներին այդտեղ բնակեցնելու կամ ցեփականություն հatkացնելու գործընթացներ որը չարվեց բացառությամբ քարվաջապի որտեղ բնակվել էին շաոմյանի շրջանի փախստականները այդ հարցը լուծելու այսօր հայկական կողմին ավելի դժվար կլինի միջազգային դաշտում գտնել արգումենտներ բայց նաև չի բացառվում որ այս նախաձեռնությունը ունի սկիզբ հայաստանի դաշնությունում քաղաքական առումով դա մեսիջ է ադրբեջանին որ այն ամենը ինչը ինքը ձեռք է բերել ռուսաստանի համաձայնությամբ կարող է եւ յետ ուզեն հայրը այս անգամ արդեն ռուսական հովանու ներքո եւ դա դժվար է չկապել ալիևի ուկրաինա կատարած այցի եւ յեմի հետ գազի մատակարարումները ընդլայնելու շուրջ բանակցություններ սկսելու հետ այսինքն ես ավելի շատ սա համարում եմ քաղաքական դեմոնստրացիա որը geopolitical ազդեցության արդյունք է ինչպես այդ նույն ուժերը իրենց հավատարմությունն էին մատուցում ամբեր իննի հայտարարությանը հիմա այլ նույն մարտի կարելի ասել ռևանշի մասին հայտարարություն են անում ինչ հենց այնպես չէր կարող լինել լոնդոնը շուտով կհայտարարի ռուսաստանի դեմ պատժամիջոցների ընդլայնման մասին մեծ բրիտանիայի արտաքին գործերի նախարար <li>թրուսի խոսքով ձեռնարկություններն ու անհատները որոնց դեմ ուղղված կլինեն միջոցները չեն կարողանա թակնվել Ռուս oligarch-ների ունեցվածքը Լոնդոնում կարող է բռնագրավվել առաջիկա ավելի խիստ բաժանմիջոցների նախագծով հայտարարել է Մեծ Բրիտանիայի ԱԳՆ-ը ըկավար List Truss-ը Sky News-ի եթերում։ Ոչինչ բացառված չէ։ Մենք չենք խոսյայ մասին, թե ովինչ բաժանմիջոցների տակ է լինելու։ Այս օրինագիծը մեծ թույլ կտա խոցել թիրախների ավելի լայն շրջանակ։ Այնպես որ չի լինի մեկը, ով կմտածի, որ ինքը պաշտպանված է բաժանմիջոցներից։ Ասել է Truss-ը։ Նրա խոսքով այս օրինագծը թույլ կտա սահմանափակումներ մտցնել ոչ միայն անկերությունների նկատմամբ, որոնք առ միջականորեն կապված են Ուկրաինայի շուրջ ստեղծված իրավիճակի հետ, այլև ցանկացած անկերությունների նկատմամբ, որոնք հետաքրքրում են Կրեմլին։ Նախարարը հոստացել է, որ այն ճերմարկությունները եւ անհատները, որոնք ծառայում են որպես ռուսական պետության ողնաշարը եւ որոնց դեմ ուղղված է փաստաթուղթը, չեն կարող թակնվել։ Պատասխանելով այն հարցին, թե արդյոք նման պատժամիջոցները կարող են հարվածել նաեւ բրիտանացի ներդրողների, թրուսն ասաց, որ ժողովրդավարությունն ու ազատությունն ավելի կարևոր են, քան ակնթարթային ֆինանսական շահերը։ news.aghpiur.yerevantimes.com Հայաստանը ազգային ժողովի նախագահին աջակմամուր Հայաստանի նախագահ Արմեն Սարգսյանի խորհրդական Թևան Պողոսյանը տեղեկացնում է հենց նոր Զանգահարից Արցախի Հանրապետության ԱԺ նախագահ Արթրուտով Մասյանը եւ հայտնет շատ սпасված ու լավ լուր Արցախի Հանրապետության ԱԺ-ի խմբակցությունների նախաձեռնությամբ օրակարգে մցվել ադրբեջանական օկուպացիայի մասին օրենքի նախագիծ Հուսամ, որ փետրվարի 16-ի նիստում այն կանցնի առաջին ընթերցում, իսկ փետրվարի 20-ին նաև իր խորհրդով ամբողջական կընդունվի։ Արցախի ԱԺ-ի այս նախաձեռնությունը պետք է օժանդակել եւ ոգնել, որ տեղեկատվական դաշտում կարողանան մեր շեշտադրումներն անել։ Հուսամ փետրվարի 13-ի խորհրդով եւ միացում շարժման 34-րդ տարի դարձը կամրագրվի համայն հայութի ամիացնությանը միտված գործողություններով։ news.aghpiur.slim.ge Բորիս Ջոնսոնը հրահանգել է ব্রিটিশական բանակը տեղակայել Ուկրաինայի սահմանին, այս մասին հաղորդում է Ավիաพรոն։ Մեծ Բրիտանիայի վարչապետ Բորիս Ջոնսոնը հայտարարությունը տարածել, որում նշել է, որ այս պահին բրիտանական բանակի ստորաբաժանումները պետք է լիովին պատրաստ լինեն Ուկրաինայի սահման ուղարկելու համար։ Զորքերի թիվը, որոնք Մեծ Բրիտանիա մտադիր է ուղարկել Ուկրաինայի սահման, չի նշվում, սակայն արված միջազգային համաձայն կարելի է խոսել 1.5000000000000000000000000000000000 Եթե նախագահ Պուտինը ընդ取り արյունահեղության եւ գործանման ճանապարհը, դա ողբերգություն կլինի եվրոպայի համար։ Ուկրաինան պետք է ազատ լինի ընտրելու իրապական։ Ես հրամայել եմ ռազմինված ուժերին պատրաստվել հաջորդ շփաթեղակայվելու ողջ եվրոպայում, ապահովելով ՆԱՏՕ-ի մեր դաշնակիցների անվտանգությունը ցամաքում, ծովում եւ օթում, ասել է Մեծ Բրիտանիայի վարչապետը՝ @nytimes.com Jelisenian Palatն այսօր հաղորդեց, որ նախորդին տեղի ունեցել Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի հերախոս զրույցը Իրանի նախագահ Իբրահիմ Ռայիսի հետ։ Մակրոնը նրան կոչ է արել արագացնել Իրանի միջուկային համաձայնագրին Վաշինգտոնի և Թեհրանի վերադառնալու բանակցությունները՝ Շոշապելի արձưngքների հաստելու համար։ Վիեննայի բանակցություններում հիմա դա դար է հայտարարված։ Newth աղբյուր azatutyun.com Ռուսաստանը արևմուտքից ոչ միայն խոստումները փնտրելու այլև իրան վտանգության համար իրավական պարտավորեցնող երաշխիքներ հայտարարել է ռուսաստանի արտգործնախարար Սեգեյ Լավրովը։ Հիմա մենք գիտենք, թե ինչ արժեն արևմուտքի խոսքերը, ասել են նա, նախարարի խոսքով։ Այժմ մենք լուրջ խնդիրներ ունենք հենց այն պատճառով, որ արևմուտքը անզգույշ եւ անազնիվ է գործել ռուսական շահերի հետ կապված։ news.aghpiur.azatutyun.com Հայաստանը համայն հայության հայրենիքն է։ Հայաստանը որևէ մեկ քաղաքական ուժի խմբավորման մասնավոր տարածքը չէ։ Հայաստանի տեր է ժողովուրդն է, անկախ քաղաքական կողմնորոշումից, դիրքորոշումից, նախասիրություններից, քաշից, ուղղի ցարկերի քանակից։ Յուրաքանչյուր հայի գերակա պարտքն է ծառայել Հայաստանի հանրապետությանը, իր մտավոր, ֆիզիկական ուժերի չափով ստեղծել, ստեղծագործել եւ արարել։ Դա Հայաստանի բարգավաճման աներկբահրամայականն է։ Facebook-յան իր ժумգրել է Зоя Թադեվոսյանը